Պապ, եթե ուզում ես խոսենք, եթե պատրաստ ես լսել ինձ։ Չէ, ես հիմա ցանկություն չունեմ քեզ հետ խոսելու, ես հիմա ուզում եմ մենակ մնալ, երբ որ կզգաս, որ ասելիքդ որևէ բան կփոխի մեր հարաբերություններում, երբ որ կընդունես սխալդ, երբ կհասկանաս, թե ում դեմ ես դուրս եկել, ում ես պաշտպանում, այն ժամանակ հնարավոր է, որ ես կլսեմ քեզ, իսկ հիմա… Դու էլ ինչպես միշտ մենակ քո մասին ես մտածում, ես ուղղակի զարմանում եմ, երկուսդ էլ իմ երեխեքն եք, բայց իրարից այսքան տարբեր… Բա որ ես ասում եմ, որ ես Գրիգին եմ սիրում, ինչի՞ սենց ռեակցիա չես տալիս… Հրո, ես շատ ժամանակ չունեմ… Թամ, կնստես ավտոս, ցուրտ է…